The Black Blues օրկեստրայի տեխնիկական կազմը վաղ առավոտից Հանրապետության հրապարակում կառուցված բեմահարթակը զինում է հզոր երաժշտական սարքավորումներով։ Հունիսի 3-ին այստեղ խմբի հիմնադիր Վլադիմիր Ավետիսյանն ու The Black Blues օրկեստրայի միջազգային կազմը կներկայացնեն հատուկ Երևանի համար ստեղծված բլյուզի անթոլոգիա համերգային շոուն։ Գործարար երաժիշտ Վլադիմիր Ավետիսյանը Դիլիջանի միջազգային դպրոցի հիմնադիրներից է, Ավրորայի աջակիցներից մեկը, եւ այս համերգը նվիրում է Հայաստանի առաջին հանրապետության 99-ամյակին։ Չի բացառում, որ նման նախագիծ կնվիրվի նաև հանրապետության 100-ամյակին։ Դա կարող է վերածվել ավանդույթի, բայց քանի որ սերտորեն կապված է Ավրորայի հետ, հնարավոր է, որ մյուս տարի էլ այս ժամանակ համերգով այստեղ լինենք, կամ Գյումրիում, կամ Դիլիջանում, կամ էլ Արցախում։ Արցախում մի քանի համերգներ են ունեցել։ Այդ հարցում բազմաց խմբի անդամների դիրքորոշումը հստակ է։ Նվագում են այնտեղ, որտեղ իրենց սպասում են։ Դա բոլոր երաժիշտների սկզբունքային դիրքորոշումն է։ Մենք դա չենք անում ի հեճուկս որևէ մեկի եւ Արցախ չենք գնում քաղաքական նպատակներով։ Պարզապես արցախցիները մեղավոր չեն չլուծված քաղաքական խնդիրների համար, իսկ երաժշտությունը պատկանում է բոլորին։ Իսկ երևանյան համերգում իհարկե կլինեն նաև անակնկալներ, հայկական կատարումներ հայկական դուդուկով։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, օրակարգ։